Դպրոց գնալ դիմակով գրատախտակին չմոտենալ, իրերի ձեռք չտալ, դասամիջոցներին դուրս չգալ, ծնողները պնդում են, երեխաներին այդ պայմաններով դպրոց չեն ուղարկի։ Ես այս պայմաններում երեխային դպրոց չեմ ուղարկելու, որովհետև ինձ համար երեխայի առողջությունը շատ ավելի կարևոր է, քան հապճեպ կառավարության կայացած որոշումները։ Ըստ ծնողի, հատկապես փոքր տարեքի երեխաներն են խոցելի խմբում, որովհետև նրանք ինքնուրույն չեն կարող հետևել բոլոր կանոններին, իսկ ուսուցիչը միշտ չէ, որ աշակերտի կողքին է։ Վերահսկողությունից դուրս է լինելու այս ամենը 7-11-12 տարեկան երեխաները շատ անփույթ են եւ կազմակերպված չեն դեռ այդ տարիքում։ Կրթության նախարարությունն էլ պնդում է, երեխային դպրոց չուղարկելով ծնողը խախտում է նրա կրթություն ստանալու իրավունքը, իսկ նախարարը Facebook-ի լայվում չթաքցրեց զայրույթը ծնողների այս արձագանքի վերաբերյալ։ Համահրական վերաբերմունքը այս կանոններին դա նույնն է, որ այսպես պատերազմի ժամանակ զենքերի ընտրության, չգիտեմ, մարտավարությունների եւ ինչի քննարկում լինի հենց պատերազմի թեժ պահին։ Հարությունյանն ավելացրեց, որ աշակերտների երկար դիմակ դնելուց խուսափելու համար կրճատել են դասի ժամերը։ Տարական դասարանում աշակերտները կգնան 3 ժամ, միջնակարգում 3-ից 4 ժամ, իսկ ավագ դպրոցում 5 ժամ։ Մենք ուզում ենք ապահովել մեր երեխաների իրավունքները, իրավունքների պաշտպանությունը, կյանքի, առողջության, բայց նաև կրթության, եւ մենք թույլ չենք տա որևէ շահարկում այս առումով։ Ուսուցիչների համար էլ է աշխատանքը բարդանում, նրանք համոզված են խնդիրն այս ձևով չի լուծվի, որովհետև ուսուցիչն ինչքան էլ հետևի չի կարողանա 100% երաշխավորել աշակերտի անվտանգությունը։ Այլընտրանք չկա, խնդրի լուծումներ լիներ, օրինակ տարական դասարաններում դիմակների չկրումը պարտադիր չլիներ, միևնույնն է կեսով էին գալու դպրոց։ Այս կարգի հարցեր հնարավոր էր միգուցե այլ կերպ վերաբերվել։ Իսկ սխալների մասին նախարարը խոստանում է խոսել վարակի դեմ պատերազմից հետո եւ այդ ժամանակ պատժել բոլոր մեղավորներին։ Գառնի Մութաֆյան, ArmNews։